Այս նոր տարին արժե նշել նոր բնակարանում։ Աջարաբեդի ամանորյա հրաշքը 5 նոր բնակարան, 500 iPhone եւ 350 միլիոն դրամ է նվիրում։ Միացիր մեզ ու իրականացրու երազանքդ անիվի օրական 1 անվճար պտույտով։ Աջարաբեդ.am Բարև ձեզ, 24 TV-ն շարունակում է իր աշխատանքը։ Ինչպես գիտեք, դեկտեմբերի 7-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել էր Գյումրի մասնակցելու երկրաշարժի անմեղ զոհերի հիշատակին նվիրված արարողությանը։ Այն տեղի է ունեցել Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու բակում հուշակոթողի մոտ։ Սակայն ավանդույթին հակառակ արարողակարգը չի վարել Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Աչապահյան Սրբազանը։ Նրան փոխարինել է մեկ այլ հոգևորական։ Թեմի առաջնորդն այս կապակցությամբ փոխանցել է մեջբերումը։ Նա իմ վարչապետը չէ, որ ես նրա առաջ հոգեհանգստի կարգ մատուցեի։ Ուղիղ կապ ենք հաստատել Շիրակի թեմի առաջնորդ Միքայել arczepiskopos Աչապահյանի հետ, օրհնեցեք խնդրեմ, բարև ձեզ։ Աստված օրհնի, Աստված պահապան ձեզ։ Սրբազան, ինչու այս տեսակ պահվածք եւ այս տեսակ պատասխան։ Այսինքն ինչ կա զարմանալու կամ ինչ կա չհասկանալու։ Ես չեմ հասկանում չհասկանալը։ Ինչ խնդիր կա։ Ես չեմ հասկանում հոգևորականի խառնվածքին բնորոշ պահվածք չէ։ Միթե այդքան ձեր հոգին խռովված է եւ ինչն է Այսինքն հոգևորականը ինչ է, պետք է կամակարդար լինի։ Այսինքն ով ինչ ասի պիտի կատարի անվերապահորեն։ Մեկի վիճակի չէ 3 միլիոնի կմաջուկը կատարելու Հայաստանում կամ 10 միլիոնի կմաջուկը կատարելու վիճակի չենք։ Հետո ես կոչվում եմ Շիրակի թեմի առաջնորդ եւ Շիրակի թեմի առաջնորդը 22-րդ տարին է։ Այն երիտասարդներից ոմանք, որոնք չեն հասկանում կամ հիմա համացանցում շատ իմաստուն ոճով ինձ քննարկում են եւ հայհոյում են, նրանք ծնված չէին, երբ որ ես Շիրակի թեմի առաջնորդ էի։ Այսինքն չեմ հասկանում ես խնդիրը ինչու՞մն է կայանում, ինչու՞մն է խնդիրը։ Ցանկացած հոգևորական իրավունք ունի արարողություն կատարելու եւ իրավունք ունի չկատարելու։ Ոչ մի հոգևորական պարտավոր չէ որևիցե մի արարողություն կատարելու ինչ-որ մեկի ցանկությամբ, եթե այդ ցանկությունը չի բխում իր ներքին համոզմունքից, հոգևորականի ներքին համոզմունքից եւ անհրաժեշտությունից։ Ինչ-որ այստեղ զարմանալու։ Ես երկու շաբաթ առաջ որակումներ եմ տվել եւ այդ որակումների տերն եմ այսօրվա վարչապետի աթոռը զբաղեցնող անձին։ Այո։ Հետո ես իմ խոսքի տերն եմ, ես ինչպես կարող էի գնալ, եւ արարողակարգի համաձայն իր ձեռքը սեղմել եւ ասել բարի գալուստ, երբ որ երկու շաբաթ առաջ ասել են, որ նա վարչապետ լինելու իրավունք չունի։ Իսկ ինչպես էի կարծում։ Ես այդ աստիճան անբարոյական չեմ, որ երկու շաբաթ իրեն ասեմ, գիտեք հոգեկան հիվանդ է այս մարդը, երկու շաբաթ հետո գնամ, ձեռքը սեղմեմ եւ ասեմ բարի գալուս պարոն վարչապետ։ Հիմա ոմանք ասում են գնայից ձեռք չսեղմեիր, այսինքն դա ավելի լավ պետք է լիներ։ Ես չեմ ցանկացել այդ անձի ներկայության արարողություն կատարել, բայց ապահովել եմ արարողության կատարումը։ Դա կարող է լինել իմ պարտականությունը իբրև հոգևոր առաջնորդ։ Ես թափուր չեմ թողել տեղը, լիազորել եմ այն հոգևորականին, որը իր ընտրությամբ կարծում է, որ վարչապետը այս ամենի մեջ մեղավոր չէ, եւ ես էլ հարգում եմ իր դիրքորոշումը, ռեպրեսիաների չեմ ենթարկում, եւ իրեն ասել եմ, քանի որ դու այն համոզումին ես, որ վարչապետը դավաճանական ակտ չի կատարել, գնա եւ կատարի իր ներկայությամբ հոգեհանգստյան արարողություն։ Գնացել է կատարել է։ Ես չեմ գնացել, ես մնացել եմ Սուրբ Յոթվերք եկեղեցում, Սուրբ Յոթվերք եկեղեցում մասնակցել եմ պատարագին եւ կատարել եմ հոգեհանգստյան արարողություն։ Ինչ խնդիր կա այստեղ, որ այդպես ոմանք ձեռքերը քշտել են եւ լծվել են թեմի առաջնորդի սովորեցնելու, թե ինչպիսին պետք է լինի թեմի առաջնորդը։ Ես արդեն անցած անգամներին ասել եմ, այդքան գիտեիք, դուք կայիք լինեիք։ Այդ երիտասարդ դերմակտուստերը, որոնք այսօր խելք են սովորեցնում, թող կան հոգևորական դառնան, այդքան լավ գիտեն, թե ինչպիսին պիտի լինի հոգևորականը։ Ես այսքան եմ կարողացել լինել հոգևորական։
Ձեզ չի բավարարում, դուք եկեք դարձեք հոգևորական։ Ես ձեզ չեմ արգելել։ Ուրեմն կողքից շատ հեշտ է խոսել եւ ասել, այսինչը պիտի անես, այսինչը պիտի չանես, այսինչը իրավունք ուներ անելու, այսինչը իրավունք չուներ անելու։ Այդ ով է որ որոշում է թեմի առաջնորդը ինչ իրավունք ունի եւ ինչ իրավունք չունի։ Որ սահմանադրության, որ կետով, որ կանոնադրության, որ քրեական օրենսգրքով։ Հայ եկեղեցական առաջնորդվում է հայոց կանոնագրքով, եկեղեցական որոշումներով, ամենայն հայոց կաթողիկոսի հրահանգներով։ Եվ այստեղ ոչ մի խաժամուշ չկա, խաժամուշի ասածով չի առաջնորդվում առաջնորդը։ Եվ ես որ խաժամուշ ասում եմ, ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, որովհետև այն լուտակները, այն հայհոյանքները, որոնք իմ հասցեին գնացին այս 24 ժամվա ընթացքում, ուրիշ ձև չես կարող որակել։ Որովհետև գիտենալով որ հոգևորականը չի կարող իրենց լուտանքին լուտանքով պատասխանել, հայհոյանքին հայհոյանքով պատասխանել, ամեն տեսակի չափ ու սահման անցան։ Եվ ես զարմանում եմ, որ մեր ազգի մեջ կա այդպիսի խավ, որը ինքը քոր կոպեկի օգուտ չի տվել ոչ երկրին, ոչ ազգին, ոչ եկեղեցուն, բայց շատ լավ գիտի, թե ինչպիսին պիտի լինի առաջնորդը։ Այդքան լավ գիտեիք, գայիք 32 տարի առաջ դուք նստեիք, 22 տարի առաջ դուք լինեիք, այսօր դուք եկեք, այդքան լավ գիտեք։ Եվ վերջո, մեր ազգի մեջ ետ պիտի վերանա այս արադավոր երևույթը, սովորացնելու մեկին մի բան, որից դու տեղյակ չես, ուսուցանելու մի բան, որից խաբար չես։ Եվ պիտի վերանա այս արադավոր սովորույթը։ Ես երբևիցե հազարական ասել եմ, կիբերնետիկա չեմ սովորեցնի։ Ես չեմ համարձակվի ֆիզիկայի ուսուցչին ֆիզիկա սովորեցնեմ, քիմիայի ուսուցչին բացատրեմ, թե ինչ է քիմիայի հիմունքները։ Բայց ում հոգս չկա, ով դարձավ չունի, բացատրում է, թե ինչպիսի պիտի լինի հոգևորականը։ Քաղաքական կոմպոնենտ տեսեք դրա մեջ։ Որում դերրատի օրիորդներ, որոնք դեռ, չգիտես, հասկանում 3 չէ մեկելով ինչ-որ դպրոց են ամարդել, սովորեցնում եմ, թե ինչպիսին պետք է լինի հոգևորականը և թեմի առաջնորդը։ Եղբայր ձեր դուք չէիք ծնված, երբես մարդը հոգևոր առաջնորդ էր։ Վերջո։ Ուրեմն ովքեր որ հայ եկեղեցու առաջնորդների նկատմամբ հավակնություններ ունեն, դու բարիներ են ամեն կիրակի օր գան եկեղեցի, քարոզ նստեն, սովորեն, հետո նոր փորձեն սովորեցնել։ Հայ եկեղեցիները համար չի, որ բոլորը սովորեցնեն եկեղեցականին ինչպես պետք է լինի, այլ որ գան եկեղեցի և եկեղեցականից սովորեն, թե իրենք ինչպիսին պետք է լինեն։ Ամեն ինչ շուր է եկել, սուր հայելով եք մենք դիտում ամեն ինչ։ Այսպես էլ երկիր չի դառնա, երկիրը չի ստեղծվի, հասարակություն չի լինի, պետություն չի լինի։ Ես զարմանում եմ, որ ինչ-որ մի խոտորիկ են բարձրացնել մի բաժակ ջրում, առաջնորդը հրաժարվել է հոգեհանգստյան կարգ մատուցել Փաշինյանի ներկայությամբ։ Տեղա ինչ կա դրա մեջ։ Որովհետև ես իմ խոսքի տերն եմ, ես անբարոյական չեմ, ասեմ մի օր մի բան, հաջորդ օրը գնամ կատարեմ մեկ այլ քայլ։ Երկրում անհնազանդության ակցիաներ են, ընդհանրապես երկրում ստեղծված իրավիճակի մասին մի քանի բառ ձեր դիտարկումները։ Այսօր կոչերով հանդես եկան։ Այսօր ադելության մթնոլորտ է, ադելություն է ամեն ուր, մարդ չկա, որ ինչ-որ մեկին չատի։ Մարդ չես գտնի, որ ինչ-որ մեկին կամ ինչ-որ մի խմբի չատի։ Դա մենք ենք քարոզել, դա մենք ենք սովորեցրել, մենք ենք մեղավոր դրանում, և դրա հետևանքը եղավ հայրենիքի մի զգալի մասի կորուստը։ Լսեք մի քիչ հոգևոր հայրերը ինչ են ասում, չէ դուք լսում եք այն, ինչ որ ուզում եք լսել, և չեք ուզում լսել այն, ինչ որ ձեզ հաճելի չէ։ Ես երբ որ ասում եմ դուք, կոնկրետ ձեզ նկատի չունեք։ Բազմաթիվ անգամներ, երբ որ ինձ ասել են սրբազան, ինչ-որ ինչու չեք խոսում, ձեզ կլսեն կամ ձեզ այսպես, ձեզ այնպես, ասել են ոչ։ Ինձ կլսեն միայն այն դեպքում, երբ ես իրենց հաճելի բաներ ասեմ։ Երբ որ հաճելի բաներ չեմ ասում, դառնում եմ թշնամի, դառնում եմ հանցագործ,
առնում են հոգևորական, որ իրենց պետք չի, որ իրենք հիասթափված են հայ եկեղեցուց, կարծես թե իրենց հիասթափությունից էլ հայ եկեղեցին պիտի խորտակվի։ Հայ եկեղեցին ոչ ինձանով է եկեղեցի, ոչ էլ հիասթափողներով է եկեղեցի։ Հայ եկեղեցին առանց ինձ էլ կմնա հայ եկեղեցի, առանց այդ հիասթափողների էլ կմնա հայ եկեղեցի։ Հայ եկեղեցու ընթացքը ոչ ես կարող եմ կասեցնել, ոչ էլ այդ ինքնահավանները։ Բայց հայ եկեղեցու ձայնը լսեք։ Հայ եկեղեցին այսքան ժամանակ 2.5 տարի է շարունակ եւ դրանից առաջ ինչ էր ասում սեր համերաշխություն այսօր էլ ասում է սեր համերաշխություն խաղաղություն վերակ իրար ադելով վերակ միմյանց ադելով բոլորը դիշվոր մեկին թշնամի եք դադարեցրեք հինը նորին նորը հնին Ես ոչ մեկի թշնամի չեմ, ես նույնիսկ Փաշինյանին թշնամի չեմ։ Ես ասում եմ, սիրելիս, ստորագրել ես հայրենիքի հանձնման այդ կապիտուլյացիան, հեռացիր, սիրով ենք ասում։ Մի կողմից տեսեք Փաշինյանին կոչ անողներ, ստիպողներ, պահանջողներ, որ պետք է դու հեռանաս, ինչպես դուք նշեցիք քիչ առաջ։ Մյուս կողմից թեկուզ փոքրիկ, բայց ինչ որ աջակիցների խումբ, սա բախումների վտանգ չի պարունակում իր մեջ։ Մենք ուր ենք գնում այս կերպ։ Իսկ բախումների վտանգ լինի, եթե ամեն ինչ լինի խաղաղության մեջ։ Ես ունեմ քահանաներ, ովքեր կիսում են իմ տեսակետը, հա Ես ունեմ քահանաներ, ովքեր չեն կիսում իմ տեսակետը։ Դրանց հարցրեք այն քահանաներին, ովքեր չեն կիսում իմ տեսակետը։ Ես երբևիցե որևիցե մի հալածանքի կամ բռնության կամ հոգևոր բռնության ենթարկել եմ։ Մեզ մոտ ազատություն է այն հարցերում, որոնք պետք է ազատության մեջ լինեն։ Ինչպես մեզ սովորեցրել է մեր եկեղեցին, միություն կարևորի մեջ եւ ազատություն երկրորդական հարցերում։ Քաղաքական հարցերը երկրորդական հարցեր են։ Եվ երկրորդական հարցերում այո մարդ պիտի ազատություն ունենա։ Կարող է ամուսինը լինի Փաշինյանի կողմնակից, կինը իրավունք ունի լինելու ինչ իմանա, մեկ ուրիշի կողմնակից։ Եվ պետք է շատ հաշտ ու խաղաղ ապրեն մի հարկի տակ, առանց միմյանց հետ թշնամանալու։ Հաշտ ու խաղաղ չենք։ Գնում ենք լարված պրկված ներվերներով, կրքերով եւ փողոցներում ամեն օր ակցիաներ են, հետեւաբար ինչի կբերի սա։ Որովհետև քաղաքակիրթ պայքար չի դնում, հայհոյանքներ են գնում։ Իդեպ ձեր հասցեին հնչող հայհոյանքները, մեղադրանքները ուղղորդված են։ Մենք հոգևորական ենք, ստիպված, կաշվից դուրս գալով, մեր տղամարդկային ինքնասիրությունը զսպելով, հանդուրժում ենք այս հայհոյանքների հերելի եւ հայհոյանքներով չենք պատասխանում։ Թեև որևիցե մեկը դեռ չի եղել, որ դուրս գա եւ ճակատի մեր ճակատին ինչ-որ բան հայոյի։ Այդ Facebook-ի էջերով թաքնվելով հայոյելը շատ բոլորի մոտ էլ ստացվի։ Բայց բոլորը հոգևորական չեն, որ հանդուրժող լինեն։ Դատարեցրեք այս հայոյանքները, դատարեցրեք այս թշնամանքը։ Արդեն հայրենիքի կորուստը այս թշնամանքի արդյունքն էր, ներքին թշնամու խժդժությունների արդյունքն էր։ Ապաշնորության, ապիկարության, միմյանց մեջ թշնամի տեսնելու արդյունքներ, միմյանց դեմ պայքարելու արդյունքներ, փոխանակ բոլոր ուժերը համախմբեինք եւ մեկ գերնպատակի համար հայրենիքի փրկության գործին ծառայեցնեինք մինչեւ վերջին օրը եւ այսօր։ Թշնամի եք փնտրում, միմյանց մեջ թշնամի եք տեսնում եւ թշնամի եք տեսնում նաեւ հոգեվոր առաջնորդի մեջ, ով ոչ մի ազգական հետաքրքրություն չունի, ով կլինի վարչապետ։ Ոչ մի ազգական հետաքրքրություն ես չունեմ, եթե անձնական պրիզմայով չափեմ, ոչ մի հետաքրքրություն չունեմ։ Ինձ ինչ ով կլինի։ Բայց ես ինչ եմ հետաքրքրում, որովհետև սիրտս ցավում է իբրև քաղաքացի եւ իբրև հայ եւ իբրև մարդ, այս երկրի համար, որ իմ հայրենիքն է, ձեր հայրենիքն է, մեր բոլորի հայրենիքն է, եւ որի մի զգալի մասը տվեցինք թուրքին ասինք արվայելիր։ Մեր ապաշնորության, ապիկարության, հիմարության, տգիտության եւ ամբարտավանության պատճառով։ Եվ երբ հոգևոր առաջնորդ ասում է, որ բավ է, հեռացիր այն անձնավորությունը, որը ստեղծել ես եւ մեղավոր ես, եւ նախորդներն են եւ մեղավոր են։ Նախորդներին նախորդներն են մեղավոր։ 30 տարի ծուր է գնացել այս երկրի ակոսը,
որովհետև առաջին եզը ծուր տարավ։ 30 տարի սպառել ենք, մսխել ենք, երկրի մուխը մարել ենք։ Եվ հոգևոր առաջնորդը իր այս վշտի մեջ, որ անձնական վիշտ չէ, անանձնական վիշտ է, վշտի մեջ քայլ է կատարում, իբրև արաղատ, իբրև բողոք։ Եվ ինչ է լինում դիմացը արձագանքը, հայոյանքներ, լուտանքներ, եւ այսպես ուզում ենք երկիր ստեղծել, ուզում ենք պետություն ստեղծել, ազգային պետություն ենք ուզում ստեղծել։ Ձեր հանդեպ այդ սոցցանցային հայհոյանքները եւ այլն, դուք կարծում եք ուղղորդված է, թե դա հասարակական ինչ-որ։ Գիտեք արդեն դա հետաքրքիր անգամ էլ չի, որ ուղղորդված են կամ ոչ։ Ուղղորդված են վատ, ուղղորդված չեն շատ ավելի վատ։ Գիտեք, ես էլ կարող եմ ինչպես իմ աջակիցներից շատերը գրել էին, ասել էին, որ դուք կգնաք սրբազանը կմնա։ Ես էլ կարող եմ այդպես մտածել, ասել դուք կգնաք, ես կմնամ։ Բա հարցը բայց իմ մնալը չէ, ոչ էլ իրենց գնալն է, հարցը այս վիճակն է, երբ որ մեկս մյուսին չենք սիրում, երբ որ ոչ մեկիս մեջ քրիստոնեական նվազագույն սեր չկա։ Մենք վերջին 2 տարում սկսեցինք իրար սիրել սրբազանը։ Երբ որ ասում է ինչ-որ բան, այսքան ժամանակ չհասկացան, այս 22 տարվա մեջ չհասկացան, որ ես որևիցե հանդիմանություն, եթե անում եմ, որևիցե մի կշտան բան անում եմ, դա սիրուց եմ անում։ Երբեք չկարողացան հասկանալ, որովհետև մարդիկ իրանք չունեն սեր, որպեսզի հասկանան, թե ինչպես կարող է լինել հայրական կշտամբանքը։ Երևի հայրական կշտամբանք չեն տեսել, հայրական հանդիմանություն չեն տեսել։ Հայրը կամ չապալախել է, հապտակել է, կամ էլ ընդհակառակը շփացվել է, երկու ծայրահեղություն։ Երևի չեն տեսել ինչ է հայրական հանդիմանությունը կշտամբանքը, մարդիկ ծանոթ չեն։ Մտածում են հայրը կամ պիտի հապտակի, կամ պիտի շփացնի երես տա։ Երևի այդ երկու ֆունկցիաներն են տեսել։ Մենք վերջին 2 տարում սկսեցինք իրար չսիրել կամ ատել, թե վաղուց չէինք սիրում։ Մենք քրոնիկ այդ հիվանդությամբ տարապել ենք եւ տարապում ենք, բայց վերջին 2 տարում դա խիստ բևեռացվեց։ Դարձավ պետական քաղաքականություն։ Պետական քաղաքականություն դարձավ։ Սևերի եւ սպիտակների բաժանում այս բևեռացումը, ինչ-որ վրեժ լուծելու ձգտումներ, ինչ-որ չգիտեմ ինչ, չգիտեմ այ նախկիններ, հետոներ, այսօրվաններ, երեկվաններ, ում է պետք սա, ում ինչի հասցրեց։ Ես 2 տարի առաջ երբ որ սկսվեց այս սևերի եւ սպիտակների, չէի ասում մի արեք։ Են դեպքում, երբ որ ես միշտ եղել եմ նաեւ նախկիններին քննադատողը։ Երբ որ իրենք իշխանության էին, բայց ընկներուց հետո ընկածին չեն խփում։ Հասկանում եք։ Ես քննադատել եմ Սերժ Սարգսյանի իշխանությունը, հանրապետականների իշխանությունը, երբ որ իրենք թամբի վրա էին, երբ թամբից ընկել էին, ես նրանց ասեի, որևիցե կշտամբանք ասել եմ։ Ես քննադատել եմ Ռոբերտ Քոչարյանի իշխանությունը, երբ որ իշխանություն էր, բայց երբ որ Ռոբերտ Քոչարյանը թամբից ընկել է, ես նրան քննադատել եմ, ընկածին չեն խփում։ Հասկանում եք։ Այո, կարելի է նաև դրանից հետո իրենց մեղքերը ասել, որ այս բան սխալ եղան եւ դրա համար այս բանը այսպես ցույց գնաց եւ այլն։ Բայց ինչ-որ ընկնել, հալածանքներ, քաղաքական հետապնդումներ, սևերի սպիտակներ, այդ ու Քոչարյանի ժամանակ, այդ ու Սերժի ժամանակ, այդ ու Ենիչի ժամանակ, այդ Պողոսի ժամանակ, Պետրոսի ժամանակ, ինչպես կարելի էր այսպես։ Ինչպես կարելի էր մսխել։ Երբ որ երկու կողմից թշնամիների արանքում Հյուսիսն ու հարավներ դեռ հայտնի չի բարեկամ են թե ինչ, ինչպես կարելի է այս օրին հասնել եւ հետո ասել ես մեղավոր չեմ։ Ո՞ւմ աչքերն են մեղավոր։ Ինչ է նշանակում ես մեղավոր չեմ։ Ես կարող եմ իմ տեղում մեղավոր զգալ այս ամեն ինչի համար եւ գլխավոր գերագույն պատասխանատուն ասի ես պատասխանատու եմ, բայց ես մեղավոր չեմ։ Ինչ է նշանակում պատասխանատու եմ, բայց մեղավոր չեմ։ Այս ինչ աբսուրդ է։ Այս ինչ հանելուկ է։ Մարդ որ պատասխանատու է, բայց որ մեղավոր միևնույն ժամանակ մեղավոր չէ, նախկիններն են մեղավոր։ Նախկինները չստորագրեցին, նախկինների օրոք մենք ընդամենը 800 հեկտար կորցրի։ Ես նախկիններին կարող եմ մեղադրել նախկինների մեղքերի համար, բայց հայրենիքի կորստի համար չեմ կարող մեղադրել։
ամեն մեկից իրենն է պահանջվելու։ Հասկանում եք։ Ուրիշի մեղքը ուրիշի չի պահանջում, ուրիշի մեղքը պահանջվի հենց իրենից։ Ավարտում ենք մի քանի րոպե։ Ինչ ելքեր եք տեսնում։ Ոնց դուրս գալ այս վիճակից։ Առաջին քայլը Փաշինյանի հրաժարականն է։ Ելքը նախ եւ առաջ այն առաջին պատասխանատուն չպիտի բևեռացնել արդեն մեկ ամիս։ Պիտի ասել ներողություն, ես գնում եմ։ Ասել ներողություն, ես գնում եմ, ժողովուրդը կստացվեր, դուրս կգարես շոկային իրավիճակից։ Հա։ Էլի իրենց կուսակցություններ, քայլողների, չքայլողների կուսակցություններ, չգիտեմ, թող հավաքվեին, ընտրեին նոր իշխանություն, նոր կառավարություն, փորձեին շտկել իրավիճակը։ Որովհետև այսօր իրավիճակը այնպիսին է, որ գրեթե անշտկելի է։ Եվ ով է մեղավոր։ Մեղավորը երևի Շիրակի թեմի առաջնորդը, որ չի մասնակցել հոգեհանգստյան արարողությանը։ Այն բանի համար, որ Քարվաճարը եւ Բերձորը հանձնվել է, երևի ես եմ եղել մեղավոր, որովհետև դեկտեմբերի 7-ին չեմ մասնակցել հոգեհանգստյան արարողությանը։ Աղասիկ եւս մի քավության նոխաս։ Այնինչ պետք է պահանջվեն նրանից, ով 2.5 տարի առաջ ստանձնել այս նավի նավապետությունը եւ խորտակեց այն։ Եվ ինչ է նշանակում ասել, ես եմ նավապետը, բայց մեղավորը գիտեք, ուրիշն է։ Ելքը նախ պետք է իրավիճակը փոխվի, որպեսզի հասկանանք ելքը որտեղ է։ Այնպիսի մի փոստի մեջ ենք, որ ելք չի երևում։ Դրա համար պետք է լինես այդ կոստյումի մեջ, ժամանակին ասում են սուպեր վարչապետական կոստյումի։ Այդ սուպեր վարչապետական կոստյումի մեջ պետք է լինես, որ հասկանաս որտեղ է ելքը։ Ես իմ Շիրակի թեմի առաջնորդի կոստյումի մեջ կամ սքեմի մեջ չեմ կարող տեսնել ելքը։ Եվ դժվար է, եւ անհնարին է, ինչ էլ որ ասեմ, տեսություն է լինելու։ Բայց որ բարոյական եւ բոլոր հարթությունների վրա այն անձնավորությունը, որը պատասխանատու է, իր ասելով պատասխանատու է, բայց նույնիսկ մեղավոր չէ իր ասելով։ Պիտի հեռանա, որպեսզի տեսնեք Զուլավի Պարսովի աշկներս Պարսովի տեսնեք, թե ուր են գնալու եւ ինչ են կանելու։ Եկանգնել է բեմերս։ Հագել է մեր տեսադաշտը։ Չեք տեսնում ոչինչ։ Ոչ դիվանագիտական հարաբերությունների գոյությունից չգոյությունից ենք տեղյակ, ոչ տնտեսության իրավիճակից ենք տեղյակ, ոչ բանակի լինել չլինելուց ենք տեղյակ, ոչ ուժային կառույցների լինել չլինելուց ենք տեղյակ, օրը մեծ ուժային կառույցի ղեկավար է փոխվում, պատերազմական իրավիճակում գտնվող երկրում։ Հասկանում եք ինչ փոսի մեջ ենք, այն անդունդի մեջ ենք։ Երևի բոլորս հասկանում եք, բացի նրանից որ պետք է հասկանալ։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Խնդրեմ, Աստված պահապան մեր երկրին։ Աստծո կամքով շնորհակալություն Սրբազան, վարգել է հեռուստադիտողներ, Շիրակի թեմի առաջնորդ Միքայել arczepiskopos Աչաբահյանն էր 24-ի հյուրն այսօր, շնորհակալ ենք նաև ձեզ ուշադրության համար։